Պարոն Բաղդասարյան, ընդդիմությունը տվյալ դեպքում քաղաքացիական պայմանագիրը կուսակցությունը ծրագրում է ամսի 17-ին փակել փողոցները, ինչպես նաև շրջափակել ազգային ժողովի շենքի բոլոր ելքերն ու մուտքերը, որպեսզի դուք չկարողանաք գալ այդ օրը եւ քվեարկել եւ ընտրել ձեր վարչապետի թեկնածուին։ Դուք սա հնարավոր համարում եք, եւ եթե փակվեն, ինչ եք անել։ Ես ձեզ խոստանում եմ, որ ես իմ աշխատանքային ժամին կգամ աշխատանքի։ Եվ այնինչ է, որը օրենքի սահմաններում է, դրանք կլինեն անարգելք։ Իսկ եթե գաք աշխատանքի ու տեսնեք, որ չեք կարողանում մոտենալ շենքին, փակված լինեն, 100,000-ներ դրսում լինեն։ Խնդիրը չէ, ինձ թվում է, որ դա արդեն համապատասխան մարմինների խնդիրն է, որ կարողանում պահպանել, որպեսզի մենք կարողանանք մեր աշխատանքային օրը նորմալ անցկացնել։ Փողոց փակելը, փակելու իրավունք չունի ընդդիմությունը։ Այդ արդեն դա ինչ պետք է դիմեք, նորից եմ կրկնում, ինչ որ օրենքի սահմաններում է եւ սահմանադրական իրավունքներից կարող է ցանկացած ընդդիմադիր, ցանկացած քաղաքացի օգտվել։ Հնարավոր համարում եք, որ իսկապես նման սցենար լինի, որ չկարողանաք մուտք գործել ազգային ժողով եւ քվեարկություն։ Ամբերեք ամեն ինչ իր ընթացքում բնականոն հնով կընթանա եւ դրանից հետո մենք արդեն կքննարկենք, երբ որ մենք արդեն լիստը կկազմակերպենք եւ կամփոփենք այս բոլոր արդյունքները, իսկ ընդդիմադիրները իրենց գործն են կատարում, ես նորմալ եմ նայում բոլոր ժողովրդավարական երկրներում նման գործընթացներ, քաղաքական գործընթացներ տեղի են ունենում։ Այսինքն դուք հնարկելեք մաս սցենարի դեպքում ազգային ժողով մտնելու հնարավորությունները։ Ես ասացի, մենք նիստից հետո կքննարկենք, այսինքն մենք կարծիքները կամփոփենք եւ ես արդեն լրագրողներին կպատասխանեմ բոլոր հարցերին։ Իսկ ինչպես է այդ քայլը, քայլերթը դուք գնահատում, այսօրի դեպ ձեր հայրենիքում են, Վանաձորում են։ Շատ նորմալ ու մի արգելված քայլել, մեզ էլ եմ ամեն առավոտյան 2-3 կիլոմետր քայլում եմ։ Իսկ եթե դուք հետևում եք ուղիղ եթերով։ Անկեղծ ասած ոչ։ Ինչո՞ւ ես այդ քիչ չէ, ինչպես է ասում այդ քայլարշավը, ինչ է խոսում Փաշինյանը, չէ՞ որ թիրախում դուք եք ձեր խումբը։ Ես Փաշինյանին արդեն երկար տարիներ լսել եմ եւ ինձ թվում է, որ եթե նոր բան լինի, նորից կլսեմ, բայց բոլորը հին բաներն են։ Եվ ձեզ կոնկրետ ելքի մեկ այլ կուսակցություն Լուսավոր Հայաստանը մի շարք առաջարկներ է արել, զիջել պաշտոններ, մի շարք պաշտոններ, դրանք կլինեն հանձնաժողովի նախագահներ խորհրդարանում, ԲԴԽ անդամներ նշանակելու իրավունքը, սահմանադրական դատարանի անդամներ նշանակելու, մարդու իրավունքների պաշտպանին նշանակելու, որպեսզի այդ ամենը ընդդիմությանը փոխանցվի։ Դուք սա հնարավոր իրատեսական տարբերակ համարում եք։ Այսինքն դուք մտածում եք պաշտոններ առանց պատասխանատվությամբ, երբ որ ցանկացած քաղաքական ուժ պատրաստ կլինի պատասխանատվությունը կիսելու եւ իրեն գրավոր կդիմեն, մենք այդ հարցը կքննենք։ Դեռ որտեղ պատասխանատվություններ կստանձնեն, պարոն Բաղդասարյան։ Դա քննարկման կարիք ունի, երբ որ խնդրեմ մեր դռները բացեն քննարկման։ Այսինքն նրանք դրանով իշխանության մաս են դառնում, պարոն Բաղդասարյան, եթե բնականաբար իշխանության մաս պետք է դառնա, որպեսզի գրեն պատասխանատվություն։ Եվ դուք գուշակել եք, որ ապրիլին ելքդաշինքը քանդվելու է, լուծարվելու է, եւ հաշվի առնելով այն հակասությունները, որ այսօր ստեղծվել են դաշինքում, ձեր գուշակությունները իրականություն են դառնում, սա, այսինքն դուք նման իսկապես ունակությունն եք գուշակելու, թե ներսից պարզապես ելքը լավ գիտեիք։ Գուշակություններով չենք զբաղվում, բազմիցս նշել ենք, որ մեկ նպատակի համար միավորված ցանկացած դաշինք, այսինքն եթե այդ դաշինքի հենքում չկան գաղափարական մոտեցումներ, կան տարբեր մոտեցումներ եւ նպատակը մեկն է ազգային ժողով գալը, տարեգրությունն է ցույց տվել, որ դրանք դատապարտված են հետագա քայքայման։ Բայց ես ցավ եմ ապրում եւ ընդդիմությունը ինչքան ամուր լինի, ինչքան կազմակերպված լինի, իշխանության համար դա բավականին հեշտ է պայմաններ է ստեղծում աշխատելու համար։ Կարծում եք կքանդվի ելքը ի վերջո։ Ես նման ընդհանրություններ չեմ անում, քաղաքական զարգացումներ այնպիսին, որ յուրաքը ամենուր կարող է բան փոխվել։ Պարոն Բաղդասյան, ես լավ եմ հիշում։ Ես պարզապես ասեմ։ Սպասեք, մի փոքրել սպասեք, խորհրդանի ամբյոնից եք հայտնի։ Որևէ մեկը չգիտի իր ճակատագիրը 1 տարի հետո ինչ պետք է լինի, ես դա եմ ասել։ Եվ դու ականատեսը դուք տեսնում եք, որ արդեն կան ինչ-որ ակասիններ, եւ դա նորմալ է քաղաքական դաշտում, ես դա չեմ քննադատում իրեն, պարզապես նորմալ է։ Երևույթ է, եթե դուք փոքր մի էքսկուրս կատարեք բոլոր դաշինքների հետ կապված այս 25-30 տարիների ընթացքում, միշտ եղել են նման միացումներ, մեկ նպատակի շուրջ միանալ, որից հետո սկսել է նաև քայքայումը։ Դուք մեզ հետ զրույցում մի անգամ էլ ասացիք, որ ձեզ ձեռնտու չի ելքի քայքայումը։ Նորից եմ կրկնում։ Ինչու ձեռնտու չի եւ ձեր համար ինչ ոչ ձեռնտու իրավիճակ է սկսվել առաջիկայում։ Մեզ ձեռնտու է, որպեսզի լինի կառուցողական կայուն ընդդիմություն։
Պարոն Բաղդասարյան, իշխանության սրտով չէ, հա, այսպես պաշտոններ զիջելը նաև քննադատում են ընդդիմության այդ փողոցային պայքարը։ Այս դեպքում, երբ որ նրանք Էդմոն Մարուկյանի այս հոդվածը օրինակ էր խորհրդարանական պայքարին տեսակի։ Հոդվածը չեմ կարդացել, բայց պաշտոններ զիջելու համար պաշտոնները չեն զիջում, պաշտոնները իրենք պետք է կարողանան ձեռք բերել։ Մենք 17 թվականի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ կազմել ենք մեծամասնություն և մեր կոալիցիոն գործընկերների հետ կազմել ենք իշխանություն։ 22 թվականին նոր ընտրությունների ժամանակ կլինի նոր քաղաքական վերադաստավորումներ, այդ ժամանակ կխոսեն նոր պաշտոնների վերաբաժանման մասին։ Բայց նորից եմ կրկնում, եթե որևէ քաղաքական ուժ պատրաստակամություն է հայտնում, քաղաքական պատասխանատվություն է կիսելու և նա գրավոր դիմում է քաղաքական մեծամասնությունը, այդ հարցը կարելի է քննարկել։ Նրանք ասում են, որ պարլամենտական համակարգից են խոսում, բայց ընդդիմությանը ոչ մի լծակ, հա, տրված չէ, թվարկված։ Մեր շարժում են կանոնակարգ օրենքով և համապատասխան բանաձևով, որը որ հաշվարկվում է, այսօր Բարգավաճ Հայաստանը ամենամեծ ընդդիմադիր քաղաքական ուժն է և նա ունի քաղաքական պաշտոններ, ազգային ժողովի նախագահի տեղակալ, հանձնաժողովի նախագաներ, այսինքն իրենք պետք է մտածեն այս ռեսուրսի մասին, ռեսուրսը ավելացնեն, որպեսզի համապատասխան տոկոսները հավաքեն, որ նրանք կարողանան այդ բաշխումներին մասնակցել։ Պարոն Բաղդասարյան, որն է ավելի վերջին հարցը, որն է ավելի իրատեսական, ձեզանից պաշտոններ ուզելը, թե փողոց փակելը, ազգային ժողովի շենքը շրջափակելը։ Յուրաքանչյուր մի քանի տասնյակ մարդ, ով ուզում է պաշտոն, փողոց փակի և անմիջապես պաշտոն ստանա, այդպես է երկրի կարողանում հաստատել։ Քաղաքացիական պայմանագիրը ասում է, պետք է փողոցում ճնշում գործադրենք ձեզ վրա, որպեսզի դուք հրաժարվեք ձեր վարչապետի թեկնածուից, հետո էլ իրենց ուզած թեկնածուին ընտրեն, իսկ մյուս մասն ասում է, ոչ, պետք է մենք այս վերահսկողական լծակներ ունեցող պաշտոնները վերցնենք, որն է ավելի իրատեսական ճանապարհը։ Ես առանձին քաղաքացիական պայմանագիր, Լուսավոր Հայաստան, Հանրապետություն կուսակցություն առանձին չեն դիտարկում, ես ամբողջական երկդաշինք եմ պատկերացնում և թող իրենք թող կողմնորոշվեն, մի ընդհանուր որոշում կայացնեմ։ Չէ, որն է իրատեսական ավելի ձեզ համար պայքարի միջոց նկատի ունեն, փողոց դուրս գալը, թե քաղաքական ուժերը, որոնք ընդգրկված են պարլամենտում, իրենց պայքարը պետք է տանեն պարլամենտում և քաղաքականությունը փողոց չտանեն։ Լուսավոր Հայաստան, չգիտեմ ինչպես են իրենք անում, դա իմ անձնական կարծիքն եմ ասում ես։